Բազմաց կարևոր է եկեղեցու սեփականատեր լինելու այդ զգացողություն ունենալ սրտի մեջ։ Որովհետև մի բան է, երբ որ մարդիկ ասում են հայ առաքելական եկեղեցի, մի բան է, երբ որ ասում են մեր եկեղեցին կամ մեր մայր եկեղեցին։ Ես շատ հայերի, ովքեր մկրտված են հայ առաքելական եկեղեցում, երբ որ խոսում են, ասում են, դե մենք այնքան հանդուրժող ենք հայ առաքելական եկեղեցին, այսպես պետք է լինի, այնպես պետք է լինի։ Եվ զգում ես, որ մարդու մեջ այդ ջերմությունը չի արտահայտվում, կարող է եւ կա, թող ես սխալված լինեմ, բայց չի արտահայտվում, երբ խոսում է եկեղեցու մասին։ Ինձ համար եկեղեցին նախ եւ առաջ ընտանիքի նման մի բան է, եւ ոչ միայն ինձ համար։ Եկեղեցին այդ տունն է, որտեղ իրապես Աստծո ընտանիքը հավաքվում եւ մեկտեղ։ Եվ շատ կարևոր է այդ ապրումի, այդ զգացումը ունենալ սրտի մեջ, երբ մարդը մտնում է եկեղեցի։ Շատ երիտասարդ աղջիկներ, ովքեր ամուսնանում են, չէ, անամպեր սրտով սպասում են, թե երբ պիտի գնան իրանց հերանց տուն, որտեվ կարոտը քաշում է այն մանկության, այն խաղերին, կերակուրին, մամայի պատրաստած եւ այլն, եւ այլն։ Ամեն դեպքում նորություն է, խորտություն է իր համար նոր վայրը, եւ սիրտը քաշում է հերանց տուն։ Ինձ թվացել է միշտ, որ երբ ես գնում եմ դեպի եկեղեցի, ես գնում եմ հերանցս տուն այդ սպասումով, որ կարոտել եմ հորս, կարոտել եմ մորս, կարոտել եմ տան անդամներին, կարոտել եմ այդ կերակուրը։ Եվ ինչքան էլ կենցաղային է իմ այս համեմատությունը, հավատացեք, որ ինձ թվում է դա ավելի ապրումային է, ավելի զգացական է դարձնում ես։ Որովհետև երբեմն մենք մտնում ենք եկեղեցի միայն այն դեպքում, երբ որ կարիք ունենք ինչ-որ բան։ Եվ եթե յուրաքանչյուր մեկս մեզ հարցնենք, ասենք, լավ, արդյոք ես իմ հորը կամ իմ մոր տուն կգնայի այն ժամանակ, երբ որ կարիք ունենայի մի բան վերցնելու իրենցից։ Արդյոք այդպես է։ Եթե այդպես է, ուրեմն չպետք է նեղանալ այն մարդուց, ով մտնում է եկեղեցին միայն ինչ-որ մի բան խնդրելու համար, երբ կարիքի մեջ է։ Որովհետև այդ նույն մարդը իր ծնողի տուն էլ գնում է նույն պայմանով ուրեմն։ Հետևաբար մենք մինչև հասկանալը եկեղեցու ինչ լինելը, ըստ երևույթին կարիք ունենք հասկանալու, թե եկեղեցին ում է պատկանում։ Որովհետև մենք ունենք պատկանելիության խնդիր այստեղ։ Տեսեք, ես կարոտում եմ իմ ծնողին, որովհետև ես հասկանում եմ, որ ես պատկանում եմ իրեն, ես իր զավակն եմ։ Սա փոքրուց բնականորեն, չէ, դրված է այդ զգացումը զավակ և ծնող փոխհարաբերության մեջ։ Նույնիսկ հազար ներողություն կենդանական աշխարհում այդպես, երբ ձագը ծնվում է կենդանու, փնտրում է մորը, որովհետև իրեն քաշում է մայրը, ինքը զգում է այդ պատկանելիությունը, դա կլինի կաթի միջոցով, դա կլինի սնունդի միջոցով, դա կլինի սոցիումի միջոցով, այսինքն հասարակությունն է մեզ սովորեցնում ճանաչել, ում ենք մենք պատկանում, բայց ամեն դեպքում այդ ճանաչողությունը կա, պատկանելիությունը։ Եվ սա ավելի լայն թեմա է, թե մենք ում ենք պատկանում, որովհետև շատ խնդիրներ առաջանում են մեր կյանքի մեջ, երբ մենք ճանաչում ենք Քրիստոսին, բայց չենք զգում այդ պատկանելիությունը Քրիստոսին։ Ես մկրտության ժամանակ միշտ դրոշմից առաջ ասում եմ, որ այս Սուրբ դրոշմով, Սուրբ մյուրոնով մարդը, մկրտվողը, կոպիտ է ասածս, բայց ես կարծում եմ, որ դա ճիշտ է, դառնում է Քրիստոսի սեփականությունը։ Թվում է, թե մարդը զրկվում է ազատությունից, չէ՞, եթե ինչ-որ մեկի սեփականությունն է, բայց այնքան լավ է, երբ դու ուրիշ հայացքով ես նայում դրան, որ դու պաշտպանված ես, դու ինչ-որ մեկի սեփականություն ես, և այդ ինչ-որ մեկը ոչ այլ ոք է, եթե ոչ քո Աստված, քո Փրկիչ Աստված։ Չէ՞ որ ամեն դեպքում հոգածությունը մի բան է, խնամքը մի ուրիշ բան է։ Ուսուցիչը դպրոցում խնամք է տանում ես, նա մեզ սովորեցնում է, եթե հագուստի հետ կապված նույնիսկ խնդիր կա, երբեմն շտկում է հագուստը, մատնում է, փորձում է հետևողական լինել, որպեսզի նաև վարկագիծը ճիշտ լինի, սա խնամք է, սա հոգածություն է, որը անում է նաև մայրը տանը։ Դրա համար էլ փոքրուց մեզ ասում էին, որ ձեր ուսուցիչները ձեր երկրորդ մայրերն են։
Բայց արդյոք մոր գաղափարը սահմանափակվում է սրա մեջ։ Ավելի խորն է նա, որովհետև պատկանելիության գաղափարը առաջանում։ Ո՞վ է իմ մայրը։ Եթե ես չզգամ այդ պատկանելիությունը, ինձ համար յուրականչուր մեկի մայր, չէ, ինձ համար էլ մայր դեր։ Օրինակ, նայում եմ երբեմն կենդանական աշխարհը, չէ, նորից կենդանիներից օրինակ։ Նայում եմ պինգվինների կյանքը, վերջերս։ Ասում է, որ մայրը ծուն ածում է, հայրը սկսում է խնամել այդ ծուն։ Մայրը գնում է կերակուր փնտրելու, որպեսզի երբ վերադառնա, ծվից դուրս եկած պինգվինը կերակուր ունենա ուտելու, մայրը տա այդ կերակուրը։ Ուրեմն հայրերը նստում են թուղս և սկսում են տակացնել այդ ծուն։ Լինում է դեպքեր, որ փոթորիկները և այլևայլ սառնամանիքները հայրերին ստիպում են, որպեսզի հայրերն իրենք գնան կերակուրի և ծվերը մնում են։ Եվ խառնվում են կամ փախում են, տեղափոխում են միտեղ, երբ պինգվինները դուրս են գալիս ծվերից, բնազդորեն յուրականչուր ծվի պինգվին դուրս եկած փնտրում է իր հորը։ Փնտրում է իր հորը և գտնում է իր հորը։ Որքան հետաքրքիր է, երբ կենդանու ծակը ինքն է փնտրում իրը, չի գնում որևէ պինգվինի ոտքերի տակ, ասի դու իմ բաբան ես, վերջ։ Փնտրում և գտնում է իր հորը։ Հիմա տեսեք ինչքան կարևոր է, երբ ըսկում է պատկանելիությունը, թե ումն է ինքը, ումից է։ Մկրտությունը, սիրելիներ, մեզ տալիս է այդ հնարավորությունը, ստեղծելու պատկանելիության զգացում մեր մեջ, ումից որ ծնվել ենք, մենք պատկանում ենք իրեն։ Հոգու ծնված հոգի է, չէ, մարմին ծնված մարմին է, հոգու ծնված հոգի, ասում է Տեր Իսուս Քրիստոս Նիկոդեմոսին, և ուրեմն մեզ համար, եթե մենք համարում ենք մեզ ծնված հայ առաքելական եկեղեցուց, ուրեմն մենք պատկանում ենք այդ եկեղեցուն։ Եվ այդ եկեղեցին ում է պատկանում։ Հիսուս Քրիստոսին, Հիսուս Քրիստոսի մարմինն է։ Ուրեմն մենք պատկանում ենք Հիսուս Քրիստոսին։ Եկեղեցու նկատմամբ մեր հոգեբանությունը, մեր դիրքորոշումը ձևավորվում է այն ժամանակ, երբ արտանանում է գիտակցություն պատկանելիության Տեր Իսուս Քրիստոսին։ Բայց սա որքան էլ իմ ասելով հեշտ է, միաժամանակ նաև դժվար է, որովհետև մենք բոլորս սիրում ենք ազատություն և մենք չենք սիրում որևէ մեկին պատկանել և միշտ խուսափել ենք այդ պատկանելիությունից։ Եվ այդ է պատճառը, որ յուրականչուր հայ գեներալ է, իշխան է, նախարար է, վարչապետ է, հրաման տվող։ Ոչ մեկը ենթակա չէ, իզնից սկսած, երևի ձեզանից էլ վերջացրած։ Մենք բոլորս փորձում ենք ղեկավարներ, ցավոք սրտի այդպես։ Սա մեր առանձնաշնորը չէ, սա մեր առանձնանալու ինքնատիպությունն է, ըստ երևույթին։ Ուրեմն, եկեղեցի այցելելիս, մենք այցելում ենք մեր ծնողին, ում որ մենք պատկանում ենք։ Այդ դեպքում հոր հետ հանդիպումը տեղի ունենում մայրական գաղափարի մեջ, մոր ամբողջության մեջ։ Եկեղեցին կոչվում է մայր եկեղեցի, Աստված կոչվում է հայր Աստված։ Մենք գալիս ենք մոր մեջ, որպեսզի հանդիպենք հոր հետ։ Փոխհարաբերություն է երկու ծնողների ներկայությունը։ Մայր եկեղեցի, որ պատկանում է Քրիստոսին, Քրիստոսի հարսն է եկեղեցի, բայց ներքին հանդիպումը հոր հետ է։ Մայր է կոչվում եկեղեցին, որովհետև տալիս է այդ ջերմությունը, այդ խնամքը և այդ ծնունդը իր արգանդից։ Ինչպես որ երեխան ծնվում է մոր արգանդից, այդպես մենք, որպես քրիստոնյաներ, ծնվում ենք եկեղեցու ավազանից, եկեղեցու արգանդից։ Այդ է պատճառը, որ եկեղեցին մեզ համար դառնում է մայր։ Եվ քանի որ ունի Սուրբ Հոգու ներկայության մշտական այդ ներկայությունը, հետևաբար այդ ջերմությունը և հոգածությունը Սուրբ Հոգու միջոցով տրվում է մեզ։ Ստացվում է, որ երբ ես այցելում եմ իմ հերանցտուն, ես այցելում եմ իմ ծնողներին հանդիպման։ Սա եկեղեցի գալու ինձ համար առաջին պայմանը, առաջին պայմանը։ Ինչու եմ ես գնալու եկեղեցի, որովհետև իմ հերանցտուն,
հետեւաբար եկեղեցին մեր եկեղեցին է, իմ եկեղեցին։ Հետաքրքիր է, որ այստեղ ես սեպագանաշնորվում եմ եկեղեցու, բայց միաժամանակ նաև կարիքը կա եկեղեցին սեպագանաշնորելու սեպական անձին, հա՞, բերելու դեպի սեպական անձը։ Որքան էլ փիլիսոփայական լինի մակերեսայնորեն իմ ասածը, բայց ես այստեղ տեսնում եմ ճշմարտություն, որը կիրառելի է։ Մի շրջան կար, երբ թաղային այսպիսի ապրումներ գոյություն ուներ, չէ՞, երբ մարդ ասում էր, սա մեր թաղն է, մեր թաղի մեջ այսինչ բանը չի կարելի անել, ուրեմն չպիտի անի, սա մեր թաղն է, մենք պիտի կառուցենք մեր թաղը, բիսետկա պիտի տնենք, չգիտեմ, երեխաների խաղարապարակ, բա ոնց, սա մեր թաղն է։ Ուրեմն մարդը սեպագանաշնորում է թաղը իր և սկսում է հոգ տանել այդ թաղի համար, հոգ տանել, որտեղ ինքը մտածում է, որ դա իր պատիվն է նաև, բայց այդ թաղի բարիկներից օգտվում են ամբողջ թաղի բնակիչները և հանկարծ մեկը փորձվի կեղտոտել, չէ, աղտոտել, ինչ-որ մի բան նետել, ասում են չես ամաչում, սկանչարչարվում, սարկում են, դու էլ փճացնում ես։ Ուրեմն այս տեսակ սեփականաշնորման մասին է մոտավորապես խոսքը, երբ յուրականչուր մարդ հասկանում է, որ եկեղեցին իրենն է, որովհետև այդ եկեղեցու բարիքից օգտվում է նաև իր մեծը և իր փոքրը։ Բայց մի ծայրահեղություն գոյություն ունի, ինչպես արդեն ասացի նախկին խոսակցության մեջ, երբեմն եկեղեցին ասում են մերն են, մերն է և ինչպես ուզենք այդպես են կշարժվեն, սա էլ ծայրահեղություն է, որովհետև եկեղեցին կազմված է հավատացյալից, հոգևորականից, ամեն մեկը ունի իր առաքելությունը, իր ծառայությունը եկեղեցու մեջ, հետևաբար պետք չէ մեկը մյուսի ծառայությունը իր վրա վերցնի և թերի կատարի, կամ լավ չկատարի, կամ սխալ կատարի։ Եվ մի ուրիշ ծայրահեղություն էլ, երբ մարդը եկեղեցու մասին սեպականության զգացողություն չունի և սկսում է եկեղեցու մասին խոսել մեղադրելով եկեղեցականին, սա էլ մի ուրիշ ծայրահեղություն է, այսինքն մարդը մոռանում է, որ եկեղեցին նաև իրենն է և այդ եկեղեցու մի մասնիկն է նաև ինքը և սկսում է հոգևորականին քննադատելով ապրել, ուրիշ ոչ մի բան, ուրիշ ոչ մի բան։ Լինում են դեպքեր, օրինակ, երբ մարդիկ գալիս են եկեղեցին, ասում են, սկսում են արդեն բանով, էլի հրամայական տոնով, Տերայր, ինչու է այս բանը այսպես, այն բանը այնպես պետք է լինի, այն բանը այնպես պետք է լինի, հա, դիտողությունով, մատ թափտալով, այսպես։ Երբ որ ասում ես կներես, ասում ես, դու որտեղ ես ապրում, հա, դիցուկ ասում եմ ապրում եմ եկեղեցում, բայց ես, չգիտեմ, մի տարի է, երկու տարի է, չորս տարի է, երեք տարի է, ուր ես, հա, մի օր չէ գալ ասեր, Տերայր, ինչ որ չոպ կա, մատդ մտած, կարող եմ հանել այդ չոպը, որ մատդ ավելի լավ աշխատի, կարող ինչ որ փուշեմ այդ ձեռքը, կամ մի օր չէ գալ ասեր, Տերայր, եկեղեցու պատուհանները շատ մեծ է, կարող է օգնեմ, մաքրենք, լվանանք պատուհանները, որտեվ ոնց որ չեք հասցնում, հա, դժվարություններ կան, այսինքն ստացվում է, որ մարդը խառնում է իր պարտականությունները և իրավունքները։ Սիրելիներ, հավատացեք, յուրականչուր կառույցի մեջ այդպես է, իմ կարծիքով, յուրականչուր մարդ ունի և պարտականություն և իրավունք, և ունի իրավունք պահանջելու և ունի պարտականություն տալու ինչ-որ մի բան, անելու ինչ-որ մի բան։ Եվ սխալ է, երբ որ մենք փորձում ենք միշտ վերցնողի կարգավիճակի մեջ լինենք, և եկեղեցին այդ պարագային չի լինում մերը, չի կարող կոչվել մեր եկեղեցին, որոշ մարդկանց համար, որովհետև ինքը գիտի, այդ եկեղեցի պիտի գնա այն ժամանակ, երբ որ վերցնելու բան։ Դրա համար էլ ես երբեմն ենթադրություններ եմ անում, երբ, չգիտեմ, տոնական օրեր է, որտեղ ջուր պիտի բաժանվի, որտեղ խաղող պետք է բաժանվի օրտված, հա, որտեղ պետք է, չգիտեմ, օրտված կարակից տանեն իրենց տուն և այլն, երբ որտեղ մի բան կա վերցնելու, մարդիկ իրար խանգարելով, մեղմ ասած, փորձում են տանել դա և չեն են նկատում, թե ինչպես է իրենց ձեռքի յուղը կամ խաղողը ընկնում գետնին, տրորվում, որից հետո եկեղեցվող մաքրուհիները պիտի օրերով չարչարվեն, որ այդ տրորածը մաքրեն։ Դա նրանից է, որ մարդու մոտ չկա այդ գաղափարը,
որ ես իմ եկեղեցին է, ես իմ տունն է, ես իմ տան մեջ, սենց կվարվեի, հա, կերագուրը կնետեի գետնի, չէ, չեմ անի, հետեապար պատկերացրեք, սա պարտականությունը յուրականչում մեկ եկեղեցու անդամի, մանավանդ քրիստոնյա մկրտված հայ առաքելական եկեղեցու անդամ, որտեղ մկրտությունը անդամակցությունն է եկեղեցու, մարդը դառնում է այդ եկեղեցու մեկ մասնիկը, այդ ամբողջական եկեղեցու մեկ մասնիկը. Հաջորդը, ես գնում եմ եկեղեցի և եկեղեցին համարում եմ մեր եկեղեցին, լավ, շատ լավ է, որ արդեն այդ զգացումի մեջ է, ամբողջապես ես հասկանում եմ, որ եկեղեցին մերն է, իմն է, ես կարող եմ ինչ-որ մի բան անել, ես կարող եմ ինչ-որ մի բան վերցնել, փոխադարձ հարաբերություն կա, բայց այնուամենայնիվ եկեղեցու նկատմամբ ամբողջական ապրում չկա. Դա ինչպես է արձանագրվում այդ բաց տողում։ Մարդը սկսում է մտածել, որ եկեղեցու անդամ լինել, դա նշանակում է, որ ինչ-որ ձևով օգնել, արարողություններ կատարել, մկրտություն լինի, պսակ, թաղու, հա, ինչ-որ ձևով պատարակներին մասնակցել և վերջ, վերջացավ կարծը։ Բաց տողումը կայանում է նրանում, որ մարդը չի մտել երկխոսության մեջ եկեղեցու հետ, ոչ այն երկխոսությունը, որ վարչական երկխոսություն է, հա, երբեմն գալիս ասում են, Տեր-Հայ ջան, ինչ կարող ենք անել եկեղեցու համար, ի՞նչն է պակաս, հա, ասա անենք, դա վարչական երկխոսություն է, պարզ բնական սրտացավություն է, հոգևոր երկխոսություն եկեղեցու։ Հավատացեք, մինչև Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի նշանակվելը որպես ծառայությունի կանավորպես, ես պիտի խոստովանեմ, որ ես երբ չեմ եղել Հայաստանում, պարզևոր չեմ մտել, եղած ժամանակ էլ ավելի քիչ էի մտնում այս եկեղեցի, ավելի քիչ էի մտնում, չէր ստացվում, ինչ որ ձևով, չեմ ուզում հարկարանալ, բայց հետո երբ որ ես անցա ներ եկեղեցում ծառայության, ներսից նայեցի այդ հարցին, հիմա երբեմն մարդիկ մոտենում են և ասում են, որ Տեր այր, ես այսինչ եկեղեցին եմ սիրում, այնինչ եկեղեցին եմ սիրում, ես որ մտնում եմ եկեղեցի, այնտեղ աղոտքի ձայն կա, այնտեղ աղոտքի շունչ կա, ոգի կա, ես զգում եմ, երբեմն եկեղեցիներ կան, այդ թվում նաև մեր եկեղեցին, որ չեմ զգում, ես ասում եմ, երբ որ ես գնում էի այն եկեղեցիները, որտեղ ինձ թվում է, որ այդ իրենց ասած աղոտքի շունչը կար, ես մոռանում էի, որ այդ եկեղեցին կառուցված էր օրինակ 12-րդ տարում, 13-րդ տարում, հա, 14-րդ տարում, 1800 թվականին, գոնե 1900-ի սկզբին, եկեղեցիներ են, որոնք 100 տարի և ավել աղոթողներ են մտել և դուրս եկել այնտեղ, այսինքն այդ եկեղեցու մեջ եղել է աղոթքի հոգևոր հաղորդակցություն մարդու և Աստուծո մեջ, եկեղեցին դարձել է ինքը մարմնավորված է դարձել, երբ որ մարդը գնում է դեպի այդ եկեղեցին, նա չի գնում դեպի այդ քարը, նա գնում է այդ եկեղեցին մարմնավորված, որովհետև ասում է զորավոր է այդ եկեղեցին, օրինակ, հա, հզոր եկեղեցին է, սարի գլխին է, բայց ուժեղ է, լավն է, մարմին են տալիս, մարդիկ մենք հավատացյալներս մարմին ենք տալիս եկեղեցուն և եկեղեցու հետ հոգևոր կապի մեջ են, բայց ինչու է այդպես, որովհետև 100 տարի շարունակ ելևնասում աղոթել են այդ եկեղեցուն։ Լավ, եթե ես այսօր 30 տարեկան կամ 40 տարեկան մարդ եմ, կին կամ տղամարդ, և ես չեմ գնում նորակառուց եկեղեցի պատճառաբանելով, որ այնտեղ աղոթքի շունչ չկա, արդյոք 20 տարի հետո իմ զավակը ցանկանալու է այդ եկեղեցուց օգտվել, այսինքն ես գնում եմ եկեղեցի աղոթելու ոչ թե ինձ համար, այլ նաև իմ զավակի համար, որովհետև եթե 20 տարի անցնի և ես մեկ անգամ մտած լինեմ այդ եկեղեցին աղոթելու, իմ զավակը 20 տարի հետո այդ եկեղեցուց լսելու է իմ աղոթքի ձայնը, այդ աղոթքի շունչը առնելու է, հաղպատավանքը հաղպատավանք է, որովհետև հարյուրավոր տարիներ աղոթք են արել, տաթևավանքը տաթևավանք է, որովհետև հարյուրավոր տարիներ աղոթք են արել,
Եվ հավատացեք, որևէ եկեղեցի չկա օծված, որ պակաս լինի մի այլ եկեղեցուց, եւ որևէ եկեղեցի չկա, որ ավել լինի մի այլ եկեղեցուց. Աստված բոլոր եկեղեցներում նույնն է այժմ եւ հավիտյանս մինչեւ երկրորդ գալուստը Տեր Հիսուս Քրիստոսի։ Հետեւաբար մենք կարիք ունենք եկեղեցու հետ հոգեոր հաղորդակցություն ստեղծել, որպեսզի այդ եկեղեցուն մարմին տված տեսնենք եւ կարողանանք մեր աղոթքը անել, որպեսզի այդ եկեղեցու մեջ աղոթքի ցայնը սկսի հնչել։ Եվ ես դրա համար ասում եմ, ինչքան շատ աղոթ ենք եկեղեցում, այդքան այդ եկեղեցին լինելու է մեր ուզած զորավոր եկեղեցին։ Եվ ինչքան քիչ մենք աղոթ ենք, սկսենք միայն մտնել այլ եւ այլ խնդիրներով, այդ եկեղեցու մեջ մենք չենք զգալու եւ չենք տեսնելու Սուրբ Հոգու ներկայությունը եւ դժգոհելու ենք։ Ուրեմն կոնե ես պիտի աղոթեմ ձեզ համար, դուք պիտի աղոթեք մեկ ուրիշի համար, որպեսզի իմ աղոթքից հետո երբ դուք մտնեք այդ ջերմությունը զգալ, ձեր աղոթքից հետո երբ հաջորդը մտնի այդ ջերմությունը զգալ։ Ուրեմն եկեղեցին նաեւ հաղորդակցության վայր է Աստծո հետ, կապող օղակն է Աստծո հետ, մարմնավորված ձևով։ Հետևաբար ես գնում եմ հերանցս տուն, դա ոչ թե տուն է ուղակի, որտեղ հայրս է ապրում, այլ դա հերանցս տունն է, ընդեղ մարմին կա, հա, մարմնավորված է։ Ես ընդեղ ծնվել եմ, մեծացել եմ, այդ պատերը շնչել եմ, այդ պատերին տվել եմ իմ ջերմությունը, հա, այդ շեմին նստել եմ, այդ բակում խաղացել եմ, այդ տունը ուրիշ է, դա հայրական տուն։ Եկեղեցին այդպիսին է, երբ որ մարդը գնում է եկեղեցի, եւ երբեմն մեծահասակները քարերն են համբուրում, որոշ երիտասարդներ ժամանակակից նեղվում են, ասում են, «Օ, էդ ի՞նչ է, պատերը պաչպչելով ման են գալիս»։ Պաչպչում են, որտեւ իր հոր տունն է դա, ինքը այնտեղ ծնվել է, մեծացել է, եւ ինքը այդ պատի արժեքը գիտի, հոգեոր արժեքի մասին է խոսքը։ Դա ոչ թե քարն է համբուրում, այլ այդ քարով ինքը հաղորդակցվում է իր հոր հետ, որ այդ տանն է, որ իրեն է սպասում։ Երբ որ այդ շեմին խոնարհվում է մարդը, երկրպագում է, երբեմն ասում են, «Ոյ, հլը նայ մուսուլմանների նման երկրպագություն են անում»։ Դա էլ հոգևոր ապրում է, մարդը խոնարհվում է այնտեղ, որտեղ իր Աստված ներկա է, այդ տանը ինքը ծանոթ է։ Ուրեմն սիրելիներ, մերն է եկեղեցին, որովհետև այնտեղ ոչ միայն կառույցն է մեզ արտահայտվում, այլ այդ կառույցը մարմնավորված։ Հասկանալի է բոլորիս, բայց միաժամանակ նաև մեկ օրինակ, երբ ես սիրում եմ որևիցե մեկին, ես այդ մեկին կմախքով չեմ սիրում, ոսկորներով չէ, որ սիրում եմ, որովհետև ոսկորները, որ տեսնեմ, կարող է չսիրեմ, հա, ես տեսնում եմ իր մարմինը, իր աչքերի ջերմությունը, իր խոսքը, իր տեսքը, իր շարժուձևը, իր ամբողջականությունը, անձնավորված։ Եվ հետեւաբար եկեղեցին էլ միայն քարե կառույց չէ, ով նայում է որպես քարե կառույց, նա միայն կմախքն է տեսնում, եւ դրա համար էլ չի հասկանում, ինչ է այնտեղ թաքնված։ Մարմին ունի եկեղեցին, եւ այդ մարմինը տեսանելի այն ժամանակ, երբ նա իմն է լինում, ես սկսում եմ սիրել։ Քանի դեռ չեմ սիրում, ես չեմ տեսնում, անտարբեր անցնելու եմ կողքով։ Ուրեմն ես գնում եմ եկեղեցի, որտեվ սիրում եմ, որովհետև ես տեսնում եմ այդ մարմինը։ Իսկ այդ մարմինը որտեղից եկեղեցում է։ Այդ մարմինը տալիս է Տեր Հիսուս Քրիստոս եկեղեցում, եւ տալիս է ոչ միայն իր ներկայությամբ, այլ նաեւ մեր միջոցով։ Մեր միջոցով մենք ինքներս ենք մարմնավորում եկեղեցին։ Դրա համար էլ առաքյալն ասում է՝ յուրաքանչյուր մեկս փոքր եկեղեցիներ ենք, չէ՞, տաճարներ ենք Աստծո։ Ուրեմն ինքնա զգացողության խնդիր կա, երբ մենք հասկանում ենք, որ մեր մեջ է եկեղեցին, եւ մենք ենք տանում այդ եկեղեցին, մենք սկսում ենք մարմնավորել այդ եկեղեցին։ Եվ որ կառուցված եկեղեցու մեջ մտանք, այդ եկեղեցու մարմնի ձևն է, այդ եկեղեցուն էլ մեր մարմնի ձևն ենք տալիս։ Դրա համար էլ տարածված օրինաչափություն կա, չէ՞,
յուրականչուր եկեղեցու համայնք տարբեր է։ Եվ ըստ այդ տարբերության եկեղեցին էլ թվում է թե տարբեր է։ Թվում է թե տարբեր է։ Որովհետև այն համայնքը, ինչ ձևով որ ապրում է այդ եկեղեցու, ինչ ձևով որ դասավորում է իր հոգևոր ընթացքը, այդ եկեղեցին ագամայից վերացականորեն, այսպես, ստանում է այդ համայնքի մարմինը, այդ համայնքի ապրումի հոգեվիճակը։ Եվ երբ որ մի օտար մարդ մտնում է այդ համայնքի մեջ, անմիջապես խորտություն է զգում, որովհետև այնտեղ ուրիշ է կեցվածքը։ Նույն եկեղեցին է, նույն առաքելական եկեղեցին է, նույն Աստուծո տունն է, բայց հոգեբանորեն դու զգում ես, որ ուրիշ մարմնի մեջ ես մտել, որտեղ ձևավորում են, ներսից ձևավորում են ամբողջական տեսքը։ Եվ դրա համար, սիրելիներ, յուրաքանչյուր մեկս պիտի ճանանք մեր եկեղեցիները կառուցել։ Հա, ոչ թե այսպես, այլ այսպես։ Երբ որ մեր եկեղեցին, այս մարմնի եկեղեցին, այս անձի եկեղեցին կառուցված է, ինքը սկսում է նաև հասկանալ այն մեծ եկեղեցու մասին, որ ես ասում եմ հերանցս տուն։ Դա Իսուս Քրիստոսն է ասել, երբ որ Մարիամը և Հովսեփը փնտրում էին իրեն, ասում է, չգիտեք, որ հորս տան մեջ է, չեք փնտրում ինձ ուրիշ տեղ։ Այսինքն, իրապես հերանցնում է, եթե Հիսուս Քրիստոսի համար հերանցնում էր, մեզ համար առավել ևս փառք Հիսուսին հերանցնում է դարձել։ Ուրեմն, սիրելիներ, ես եմ մարմին տալիս այս եկեղեցուն, և եկեղեցու մարմինն էլ վերցնում եմ ինձ։ Այսպես շաղախված մի վիճակ է ստացվում։ Եվ սա ասում է Տեր Իսուս Քրիստոս ավետարանի մեջ, ասում է, որովհետև դուք իմ մեջ եք, ես ձեր մեջ եմ, և ես հոր մեջ եմ։ Այսինքն, միախառնվում է եկեղեցու մեջ իմ եսը Քրիստոսի եսի հետ, Աստվածային եսի հետ, և ես հաստատվում եմ մի նոր իրականության մեջ, որը իմն է, և միաժամանակ ես եմ նրանը։ Այստեղ այլևս այդ սեպականության մասնավոր զգացողությունը չէ, այլ այդ սիրո միության զգացողությունն է, ինչպես որ պիտի սիրով միանային ամուսինները իրար հետ ամուսնանալու, հա, այնտեղ այլևս չկա երկուս, այլ մեկ մարմին։ Ուրեմն այդպես, երբ որ ես սկսում եմ հասկանալ եկեղեցու դերը և նշանակությունը որպես Քրիստոսի մարմին, ես միանում եմ այդ մարմինի հետ, ես ամբողջանում եմ։ Ինչպես է տեղի ունենում այդ մարմինը, միությունը։ Ժողովրդական խոսքա, չէ, ասում է, ամեն մարդու չես թողնի, որ կոշեմից ներս գա, տուն մտնի, քո տունը մտնի, և երբ որ քո տուն է մտել և հաց ես կիսում իր հետ, այլևս հարազատանում ես այդ մարդուն, որտև հաց է կիսել քո սեղանից, ինչպես կարելի է այլևս թշնամություն անել այդ մարդուն։ Այսինքն, մի պայման է, երբ որ թողնում ես տուն, և երկրորդ պայմանը, երբ որ հացդ բեկում ես իր հետ, հացդ կիսում ես իր հետ, նշանակում է քո ամենալավ բանը կիսում ես իր հետ, քո քեզ կյանք տվողն ես կիսում իր հետ։ Ուրեմն, մինչև այդ պահը, դա մի տուն է, ես էլ մի անձ եմ, բայց այդ պահից հետո դա իմ տունն է համարյա։ Զգացեք ձեզ ինչպես ձեր տանը, չէ՞, ազատություն ես ստանում։ Ուրեմն, եկեղեցի, երբ որ ես մտնում եմ, քանի ես մտնում եմ որպես ուղագիորեն ծանոթ մարդ, որ հրավիրված եմ Աստուծո կողմից, ինձ համար դա սովորական տուն է, որտեղ ես մտնում եմ և դուրս եմ գալիս, մտնում եմ և դուրս եմ գալիս։ Իմ հարևանի տունն է, իմ բարեկամի տունն է, կան այդպիսի բարեկամներ և հարևաններ, որտեղ ուղղակի մտնում ես և դուրս ես գալիս, առանց որևէ տակության, ջերմության, հարազատության զգացումի։ Բայց երբ որ մի խնջույք է լինում, մի առիթ է լինում, փոխվում է այդ ապրումը, ավելի ես հարազատանում այդ մարդու հետ, երբ որ իր հետ սեղան ես նստում, ուտում ես, խմում ես, ուրախանում ես, իր հոգսերի հետ ես առնչվում, իր ուրախության հետ ես առնչվում, այսինքն ներքին հարաբերություն է սկսվում, հաղորդակցություն։ Ուրեմն եկեղեցին մեր եկեղեցին է, երբ որ մենք հաղորդակցվում ենք այդ եկեղեցու հետ, հաղորդակցվում ենք։ Խնջույքի պատմությունը շատ գեղեցիկ է, և դա շատ
հարմար է եկեղեցին բնութագրելու համար։ Երբ Տերը խնջույք է անում, հրավիրում է մարդկանց, որ կան մասնակցեն, բայց չեն գալիս եւ փողոցից մարդկանց է կանչում ուղակի մասնակցելու այդ խնջույքին։ Ուրեմն տուն մտնելու հարցը չէր մեծահարուստի, այլ այդ խնջույքին մասնակցելու հարցն էր եւ ուրախությունը կիսելու հարցն էր։ Մենք գնում ենք եկեղեցի ոչ թե որ եկեղեցի մտած լինենք, այլ որ մասնակցենք խնջույքին եւ այդ եկեղեցու տված բարիքը կիսենք իր հետ, ուրախանանք այդ եկեղեցու հետ, որովհետեւ այդ եկեղեցին մերն է, այդտեղ ենք մենք զգում հարազատությունը։ Առանց հաղորդակցության չի կարող ծնվել այդ հարազատությունը։ Իսկ երբ մենք գալիս ենք ուղղակի ասելու, Տեր Աստված, քեզ խնդրում եմ իմ քնություններին հաջողություն տուր, Տեր Աստված, քեզ խնդրում եմ նոր գործ եմ ձեռնարկել, հաջողություն տուր, Տեր Աստված, քեզ խնդրում եմ ամուսինս Թոխոբանից հետ կա չմնան դեր, հասկանում եք, եւ այլն եւ այլն, սա ստացվում է, որ դա մի կառույց է, որտեղ մտնում ես կոնկրետ խնդրանքդ ներկայացնելու եւ թողնել գնալու։ Այդ հույնն է, որ գնաս դիմես ոստիկանություն, ինչ որ մի հարցով քեզ ծառայելու համար։ Այդ նույնն է, որ գնաս մտնես հիվանդանոց, հիվանդես բուժվես եւ վերջ։ Այդ նույնն է, որ գնաս սոցիալ նախարարություն եւ քո սոցիալական հարցերով դիմես։ Այսինքն եկեղեցին ամբողջապես չի բացվում մեր առաջ, երբ որ մենք միայն խնդրանքներով ենք ներկայանում իրեն։ Եկեղեցին միայն սրա համար չէ։ Եկեղեցվոն էջ հաղորդակցություն նշանակում է երկ կողմանի փոխհարաբերություն, երկ կողմանի փոխհարաբերություն, որտեղ Աստված հավասարվում է ինձ, որպիսի ես հավասարվեմ իրեն։ Սա նույնն է, ինչ մեր եկեղեցվո հայրերն էին ասում. Աստված մարտացավ, որպիսի մարդը աստվածանա։ Մենք իրար հետ ջերմ հարաբերության մեջ կլինենք, երբ հավասարը հավասարին ստենք։ Հավասարը հավասարին ստենք։ Դրա համար էի ասում, մարդու տուն, որ մտնում ես, հացը կիսում ես, դու հավասարվում ես այդ մարդու հետ, այդ տան մեջ, եւ ինքն էլ քեզ հետ է հավասարվում։ Նույն մագարտակի վրա է դրվում հարաբերությունը, նույն սեղանի շուրջ է նստում, նույն հարաբերությունը։ Ուրեմն եկեղեցվո մեջ Աստված հրաշալի ձևով, հրաշալի գաղտնությամբ հավասարվում է մեզ, հավասարվում է մեզ, նա իջնում է մեր մոտ, որպեսզի մեզ հետ հավասարը հավասարի խոսի, բայց որպեսզի չլինի թե տիրոջ իջնելը խեղաթյուրվի մեր պատկերացման մեջ, մեզ էլ բարձրացնում է իրեն հավասար դարձնելով։ Պարադոքս է, բայց այսպես է։ Ինչու՞, որովհետև երբ խոսում ենք եկեղեցու մասին եւ այս տան մասին, այս տունը սովորական տուն չէ։ Դրսից նայում եք, կբաց է հողին, հավասար է հողին, հիմք ունի, ֆունդամենտ ունի, հողի կառույց է, քարե կառույց է, եւ այլն եւ այլն։ Բայց երբ ներս եք մտնում եւ ներսից նայում եք դուրս, դուք լինում եք վերևում, հա, բարձր այդ դրսից, բարձր այդ դրսից։ Ուրեմն ստացվում է, որ երբ ես դրսից մտնում եմ եկեղեցի, Աստված իջնում է իմ դրսի մագարտակին, աշխարհի մագարտակին, որպեսզի տեսնի իմ ցավը, իմ վիշտը, իմ հոգսը, կամ իմ ինչպեսին լինելը, ով լինելը։ Բայց միաժամանակ ինքը ամբողջական այս կառույցը բարձր է դրել աշխարից, որպեսզի հանգարց ու հանգարց ես չմնամ այնտեղ, ես զգամ այդ բարձրությունը, որ Աստված ինձ օգնում է, որ ես բարձրանամ։ Ուրեմն հերանց տունը, երբ որ մարդ գնում է հերանց տուն եւ նեղված է իր կիսրոջից, հա, երբ գնում է հերաստուն եւ հերաստան շեմից ներս է մտնում, ինքը մոռանում է այնտեղ ամեն ինչ, նույնիսկ կարող ենք կատաղի, որ ասի ել չեմ գնա ես այնտեղ, ես այնտեղ եմ, որովհետեւ իրան իր հերաստունը բարձրացնում է իրեն այդ նեղվածությունից, անջատում է իրեն իր ունեցած խնդրից եւ դարձում է ավելի բարձր, որտեւ հայրն է, մայրն է եւ այդ տունն է իր ննջարանն է, իր խոհանոցն է, իր ճաշասենյակն է, եւ այլն եւ այլն։ Աստված այս գաղտնիքը մեզ տալիս է,
նա մեզ բերում է դեպի իրեն, ցածրանում է, որպեսզի մեզ բարձրացնի։ Ուրեմն մերն է եկեղեցին, որովհետև ինքը մեզ բարձրացնում է։ Եթե մերը չլինի, մենք չենք կարող բարձրանալ։ Եթե մերը չլինի, մենք չենք կարող բարձրանալ։ Օտար մարդ չի կարող մտնել բարձրանալու համար։ Ուղագիորեն այդպես է։ Օտանավ առանց տոմսակի չեք կարող մտնել, որ թռչեք։ Հա, ավտոբուս առանց տոմսակի առաջ էր տոմսը։ Առանց գումար տալու չենք կարող նստել։ Եվ եկեցին առավել ևս, եթե մենք չունենք այդ այցեքարտը, այդ տոմսը, այդ մուտքի հնարավորությունը, մենք չենք կարող զգալ այդ բարձրությունը։ Իսկ այդ մուտքի հնարավորությունը տալիս է Հիսուս Քրիստոս մկրտության միջոցով։ Լսեք, թե ինչքան մեծ դուռ է բացում մկրտությունը մեր առաջ։ Բացում է երկնքի դռները մեր առաջ, մեր առջև։ Այսինքն ստացվում է, որ ես մտնում եմ իմ երկրի մեջ, այսինչ հասցեում գործող մի քարե կառույց, որը իրականության մեջ դրսից նայում ես, կբաց է գետնին, բայց ներսից նայում ես վերևում։ Այս է եկեղեցին։ Երբ մարդը եկեղեցու միջոցով կարողանում է աստվածանալ, Հիսուս Քրիստոսի նպատակը դա է, հիմնել երկրի վրա մի կառույց, մի վիճակ, որը մարդուն օգնում է պատկերացնելու նախատիպը ունենալու երկնքին, նախատիպ ունենալու երկնքին։ Երբ փոքրիկ երեխան մանկապարտեզ է գնում, վերջի 6 տարեկան ժամանակ, հա 5-ի վերջի, մանկապարտեզում սկսում են անցնել թեմաներ, որոնք վերաբերվում են դպրոցի առաջին դասարանին, լինի տարերը, լինի թվերը, ինչ-որ արտասանություններ եւ այլն եւ այլն։ Ինչու, որպեսզի այդ երեխան ինչ-որ ձևով ծանոթացած լինի դպրոցի սկզբնական ծրագրին, որ խորտությունը ինչ-որ ձևով կոտրվի իր մեջ։ Ուրեմն ռուսերեն մի խոսք կա, չգիտեմ որքանով համապատասխանում, ասում եմ «Ժիզն էտը կանիկուլի պերեդ սմերցի»։ Հիմա կյանքը մեզ համար այդ վերջին կուրսն է մանկապարտեզի, որտեղ մեզ հնարավորություն է տալիս մահվան միջոցով վերջնականապես բացելու երկինքը մեր առջև։ Եվ եթե մենք այստեղ այդ տարբերակը չենք կարողանալու անել, մենք պիտի ավել սպասումներ չունենանք։ Մենք պիտի ավել սպասումներ չունենանք։ Քանի սիրելիներ, մենք եկեղեցուն նայում ենք որպես ուղղակի կառույց, որտեղ կա կներեք բարիս համար տեր-տեր, որի կարելի է կանչել թաղում անելու, չգիտեմ, որտեղ կարելի է գնալ երեխեքին կնունքը կազմակերպենք, գնանք տղեկով հավաքվենք ռեստորանում քեֆ անենք, հա, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Քանի այս հոգեբանությունը մեր մեջ, կիսատ է մնալու ինչ-որ մի բան, կիսատ է մնալու։ Եվ մարդիկ հետո զարմացած ընդնում են գործակների մեջ ու սկսում են իրենք իրենց հարց տալ, թե ում ենք մի բրդուճ հաստվել, որ սենց է հավ, ինչի պիտի մենք այս խնդիրներ ունենանք, ինչի պետք է մենք այդ փորձությունն ունենանք, որտեղ մենք կիսատ ենք հաղորդակցում Աստծո։ Կիսատ է ինչ-որ մի բան։ Եվ այդ կիսատությունը մեզ խանգարելու է։ Մենք հիմա չենք լսվում, բայց ոչ թե շուտ ինքը անդրադառնալու է մեր։ Բա եթե ես կիսատ եմ իմ հոր տան հետ, կիսատ եմ շփվում իմ հոր հետ, մի օր էլ հայրս ասում է, դե ինչպես դու, այդպես ես, հա, ժամանակ եկա։ Ոչ ուզեցի։ Եթե աբար մեր եկեղեցի, դա ոչ թե հայ առաքելական եկեղեցի է միայն, ոչ, դա կոչվում է իմ տուն։ Սա մեծ խոսքեր չէ, սա հլը մինիմումն է, որ ուզում եք հասկանալ։ Սա մինիմումն է, որովհետև իմ տունը այստեղից է սկսվում, և այստեղից հետո բերում է ինձ այստեղ, որովհետև իմ տունը ոչ միայն իմ տունն է, այլ նաև իմ երկրորդ տունն է, իմ քրոջ տունն է, հա, մեր տուն է դառնում, նույն տուն։ Հետևաբար այս ամբողջությունն է, որ ինձ ուրախացնում է հերանց տուն կոչվածի մեջ։ Թե չէ որ մտնեմ հերանցս տուն, հերս չլինի, մերս չլինի, քույրս չլինի, եղբայրս չլինի, այդ տան ջերմությունը առնեմ և դատարկություն պիտի հոգնեմ, պիտի հոգնեմ։ Դրա համար էլ եկեղեցում և պետք է հերս լինի, մերս լինի, և քույրս լինի, և եղբայրս լինի,
եւ մեղավոր եղբայրս լինի եւ արդար եղբայրս լինի եւ մեղավոր քույրս լինի եւ արդար քույրս լինի եկեղեցում բոլորը պետք է լինեն ովքեր իմ հոր ու մոր զավակներն են եւ ես դրանից չպիտի նեղվեմ որ իմ մեղավոր եղբայրը մտել է եկեղեցի որ ես ավելի լավն եմ քան իմ մեղավոր եղբայրը ինչպես որ ավակը ասեց հա կրծերի համար նույնիսկ մի ուլջ տվեցիր որ ուրախանամ իսկ ես քո տղեն եկել է հիմա դու քեֆ ես ասում այլ հակառակ ես պիտի ուրախանամ որ ես էլ մտա երանցս տուն եւ ես հիմա իմ քույրերի եւ եղբայրների հետ եմ եւ այդ հոգեբանության մեջ միայն հնարավոր է հաղորդությանը մոտենալիս իրար ծուր չնայել հա որ ինչ եթե մեկը եկավ առաջ անցավ այդ հոգեբանության մեջ է միայն հնարավոր իրար ձեռին չքաշել տանել ջուրը թափել եկեղեցու գորգերի վրա եւ խորանի վրա երբ որ ջուր է պատժում այդ հոգեբանության մեջ է ամեն անգամ նստած տեղը զիջել մեկ ուրիշին երբ որ նոր գալիս է քո թազա քույրն է քո թազա եղբայրն է ոչ թե ասել ես իմ տեղն եմ դու տեղյակ չես ես 10 տարվա հավատացյալ եմ ես տեղ եմ նստել դու եք գնա վերջը նստել հա չէ նոր եկել իմ կորած քույրն է իմ կորած եղբայրն է հա նոր եկել է եկեղեցի դու արի առաջ նստի հլը որ հասկանաս Տեր այն ինչ ասում որ հասկանաս ինչ անում արի կողս նստի որ քեզ էլ բացատրեմ ինչա տեղի դրա համար էլ մարդը որոշում է գնալ պատարագի մի քիչ եկեղեցին փուջուրիկա լինում այդ պատարագի տեղը հա գնում է կազմում է պատի անգյունում քեշ մարդը մոլորված հետո գալիս ասում է Տեր ջան գիտես այս ինչ տեղը գնացի բայց նենց մի տեսակ անհասկանալի էր ամեն ինչը ինչու որտեվ մերն է եկեղեցի ձերը չէ մերն է եկեղեցի դու նոր ես եկել մեր եկեղեցի սա էլ մի ուրիշ ծայրայություն ոչ ամեն մեկը որ աստուծո կնիքը ունի իր ճակատին ինքը այս եկեղեցու անդամն է հետեւաբար ինքը իմ հորտան մեկ մասնիկ եւ եթե մտնում է եկեղեցու եկեղեցի ուրեմն պետք է իրեն ցույց տալ այդ հորտունը մտնելու հնարավորությունը եւ սերը եւ ճերմությունը ես այնքան սրտնեղում եմ երբ տեսնում եմ օրինակ մեծահասակները չէ ասենք մեծահասակ կանայք կան տարիքով հասուն ավելի երկար ժամանակ հավատացյալներ մարդիկ ովքեր որ միշտ եկեղեցում են եղել գոնե իրենց զգալի մասը եւ օրինակ Էլինորից այդ իմ ցավն է հաղորդությանն են մոդելը չէ իրենք առաջ են անցնում ոչ բոլորը իրենք առաջ են անցնում իրենք հաղորդվեն հետո նոր գալիս են ջահել աղջիկներ հա եթե կանած շատ ես ինձ մտածում եմ ասում եմ մի օր շրջվում ասեմ հլը սիրելի կանայք թողեք այդ երիտասարդ աղջիկներին հա առաջ կան ցեզանից առաջ կան թողեք ինչքան փոքր են փոքրերը առաջ կան դուք կաք ձերնա նույնը նաև տղամարդկանց պարակային որովհետև շատ կարևոր է այդ տալ առաջ երիտասարդին ցույց տալ աստծուն իսկ ով պիտի ցույց տա հոգևորականը եւ այն հիմնական հավատացյալ մարդիկ ովքեր ներկա են այդ եկեղեցու այդ դեպքում է որ երիտասարդը կսկա իր մեր եկեղեցու գաղափարը հասկանա որ իրենն է այդ եկեղեցին եւ ինքն էլ այդ եկեղեցունն է ինչքանով որ իրավունք ունի այդ եկեղեցու վրա այդքանով էլ պարտականություն ունի այդ եկեղեցու վրա հա ուրեմն սիրներ եկեղեցու մասին շատ կարելի է խոսել անկեղծ շատ կարելի է խոսել բայց ես միշտ սիրում եմ խոսել ավելի այդ իմ հոգևոր ապրումների տեսակետից հա ոչ բան իմ մոտ տենց է ստացվում չգիտեմ դրա համար երբեմն բացեր եմ ավելի հա կիրառական հարցերի մեջ բայց ես միշտ մտածել եմ որ եթե ներքին հոգևոր ապրումը լինի այդ մնացած բացերը տեխնիկական բացերը կարելի է լուծել կարելի է հարցերը լուծել եթե ներքին հոգևոր ապրումը կա չէ որ այդ հոգին է որ մեզ կանչում է եկեղեցի հոգին է որ մեզ կանչում է եկեղեցի աստված հոգի է եւ հոգով պետք է պաշտես նրան եթե դու այդ հոգևոր կապը չես ստեղծում աստծո հետ մարմնավոր կապը անիմաստ է մարմնավոր կապը չի կարող երկարի նույնիսկ մարդկային փոխհարաբերության մեջ մարմնավոր կապը երկար չի կարող լինել հոգևոր կապն է ապրում տալիս սեր, միություն, համերաշխություն,
մի բրունցք է դարձնում։ Եվ մենք էլ, քանի սենց իրար փոք նստած այդ մարմնավոր կապի ապրումի մեջ ենք, որ իրար ճանաչում ենք, տարբերակում ենք անուններով եւ այն եւ այն, դրա համար էլ միություն չենք ունենա։ Եկեղեցվո միությունը չենք ունենա։ Որտեւ մենք իրար նայելու ենք, հա, բարե, ոնց էս, լավ էս, եղա վերջ։ Բայց հանկարծ մի հատ թեթե ոտը ստորեց, կամ մի հանգիստ նստի ոտքերիս վրա իրար։ Իսկ միանգամից կմոռանանք, որ մենք եկեղեցու մեջ ենք եւ իրար կողք նստել ենք Աստծո առաջ։ Դա մարմնավոր կապ է, որտեղ ոչ մի բան չկա, չի էլ կարող լինել, որտեղ նույնիսկ մարդը այդ նստած ուզում է թող մի 10 ժամ աղոտ կա, նարեկացին ամբողջությամբ կարդա, ինքը Աստծո հետ էլ կապ չի ունենա, որտեղ Տերն ասում են, քո եղբայրը, որ տեսնում ես, չես կարող սիրել, ինձ ո՞նց ես սիրել ու չես տեսնում։ Դի սկսվի եկեղեցուց։ Ես չեմ ասում, դուրս եկեք ու բոլորին սիրեք, հա, անխտիր, բայց պետք է գոնե եկեղեցի այցելող հավատացյալը սկսի սիրել նաև իր նման ուրիշ հավատացյալը, որ այցելում է եկեղեցի։ Առավոտյան մտան ժամ երկության, բարև, բարելույս, ո՞նց ես, ի՞նչ կա, ինչով օգնենք, ի՞նչ կա, ի՞նչ նորություն, ի՞նչ հնություն, ի՞նչ ցավ, ի՞նչ ապրում, ի՞նչ ունես, դու ի՞նչ ունես, նա իրար հետ ապրել, իրար հետ ապրել եկեղեցու մեջ, որպեսզի մարդը կարողանա հասկանալ, որ սա այնտեղն է, որտեղ ինքը պիտի վազի եւ իրան դիասեն ինչ կա, հասա տեսնել։ Հա, հիմա ասենք մարդիկ ջայել աղջիկ են, տղա են, ամուսնացել են, չգիտեմ, Գյումրիից են կամ Սիսիանից են կամ չգիտեմ Շամշատինից են, եկել են Երևան, ամուսնացել են, միասին ապրում են, հազար ու մի խնդիր ունեն, կիրագյորեն են գալիս, մտնում են եկեղեցի։ Եթե հոգևորականը չի ճանաչում, չի հասցրել ճանաչել, բայց ինչքան գեղեցիկ կլինի, որ համայնքը միանգամից որսա ասի, այս ջայլը ջան, էս ի՞նչ լավ է, ի՞նչ կա, ի՞նչ եք անում, վարձով եք մնում, ի՞նչի պակաս ունեք, հլա ասեք տեսնենք։ Մենք համայնքով դու կազմակերպենք, հասկանում եք, այսինքն հոգածություն մի միած նկատմամբ, որտեվ հերած տան մեջ այդ հոգածությունը կա, Տերայրը տեղյակ չի, գնացինք Տերայրի մոտ, Տերայր, նոր են եկել, մեր եկեղեցի են գալիս, մի հատ ծանոթանանք, տեսնենք ինչով կարող ենք, այս է հարաբերություն, հարաբերակցություն եւ հաղորդակցություն եկեղեցու մեջ, որտեղ երևում է Աստծո սերը, ջերմությունը, հոգածությունը մի միած նկատմամբ, որտեւ Աստված ձեր միջոցով գործում է իմ կյանքում, իմ միջոցով գործում է ձեր կյանքում, մեկը մյուսի կյանքում, հա, Աստված մարդու միջոցով է գործում։ Ուրեմն պետք է մարդիկ իրար նկատմամբ գոնե համայնքային կյանքի մեջ լինեն սիրով, ջերմությամբ, հոգածությամբ, որպեսզի դրսից նայողն էլ վազի, որ մտնի ես եկեղեցի, որտեղ ըստեղ ինչ-որ մի բան ուրիշ է, ինչ-որ մի բան բարձր ավել, քան է իրականության մեջ, հա, մոտավորապես այսպես է։